չփակել աչքերը, չձևանալ կույր, խուլ եւ համր։ Ես փորձեցի որպես մարդ այդ անձնական նախաձեռնությունը իրականացնել, ինձ շղթայելով նաև Եվրամիության դեսպանատան մոտ, պարբերաբար այդ թեման իմ կուսակից ընկերներն էլ են բարձրաձայնում։ Այսօր մենք քաղբանտարկյալների շարքում ունենք նաև ընկերներ, բացի քաղաքական գործընկերներից, բայց պետք է ասել, որ դա բավարար չի։ Պետք է դուրս հանել բոլոր դեսպաններին, որոնք Հայաստանում ներկայացնում են երկրներ, որոնց համար ժողովրդավարական արժեքները մինչև 18 թիվ շատ կարևոր էին, իսկ հիմա գեոպոլիտիկ խաղերի մեջ ցախ են դարձել, էլի։ Սարքել են ցախ, այդ իրանց արժեքները գցում են գեոպոլիտիկ վառարանի մեջ, որ Նիկոլը տակ մնա, այսպես ասած, չմրսի հանկարծ։ Այդ բոլոր կառույցներին պետք է հանել կոմֆորտ զոնայից։ Դա դժվար բան չի։ Իսկ ո՞նց է պետք։ Շատ պարզ, նայ, շատ պարզ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ դա արեք։ Դա ցավոք սրտի միայն ընդդիմության կամ այդ մարդկանց բարեկամների խնդիրը չի։ Ես իհարկե զիջում եմ պարոն Դանիելյանին ձայնի տեմբրով, բայց կարծում եմ ասածս պակաս հետաքրքիր չի։ Մի հարց։ Մի րոպե, մի րոպե, ես հեսա մի հատ բան եմ ուզում ձեզ ցույց տալ, որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը։ Եվրամիության դեսպանատան, այս ներկայացուցչության բանն եմ ուզում բացել, կայքը, մի վայրկյան, մի վայրկյան, հազար ներողություն, արժի սպասել։ Ահա, Եվրամիության միսիայի գրասենյակի պաշտոնական կայքը Հայաստանում։ Նայում ենք լուրերը։ Պարզվում է, օրեր առաջ իրանք նշել են ուրեմն gender based violence-ի հետ կապված օր, այսինքն բանի գենդերային հիմքով բռնությունների օր։ Լիդիա Մանթաշյանը գենդերային հիմքով չի նստած, միակ քաղբանտարկյալը։ Celebrating 25 years of women, peace and security։ Ни хрена себе։ Peace and security է celebrate արել Հայաստանում։ Ու մեկը չի եղել այդ celebrator-ների մեջ, գնա ասի՝ ձյաձ, տյոց, մադամ, միսյե, հեր, ես իմի ոնց են ուզում դիմեք։ Ես քաղբանտարկյալն եմ իմ երկրում։ Իմ երկրում peace չկա, security չկա ու չկա, բայց լավ, այդ ձեր գործը չի էս պահին, այդ մեր գործն է։ Բայց դուք եք, չէ, տարիներ շարունակ մեզ հրամ։ Հաջորդը, էս ինչ միջոցառումը Ջերմուկում, էս ինչ միջոցառումը Եղեգնաձորում, էս ինչ միջոցառումը Գորիսում։ Ընդամենը 1-2 ամսվա լրահոսն եմ ձեզ ցույց տալի։ Լավ, այդտեղ այդ տասնյակ հարյուրավոր մարդկանց մեջ մեկը չկա, գնա ասի՝ տիկին դեսպան, պարոն դեսպան, մեր երկրում քաղբանտարկյալներ կան։ Իրանք կարան, իրենք իրանց շարունակելու են դնել խուլ, այն երեք կապիկները հիշում եք, ոչինչ չեմ տեսնում, ոչինչ չեմ խոսում, ոչինչ չեմ լսում։ Իրանք շարունակելու են դա անել, իրանց պետք է հանել կոմֆորտ զոնայից։ Իրանք պետք է դադարեն այստեղ իրանց առաքելությունը դիտարկել բացառապես Նիկոլ Փաշինյանի վակցինացիայի կամ այսպես ասած իշխանությունը երկաձգելու գործի։ Ես լրիվ, ես նաիվ չեմ։ Մարդ, շատ քիչ մարդ է Հայաստանում, կներեք, եվրոպական կառույցների հետ այդքան աշխատել, ինչքան ես։ Ես բացարձակ նաիվ չեմ։ Ես հասկանում եմ ինչ է գեոպոլիտիկան, շատ ավելի լուրջ, քան այսօր այդ պոլիտիկայով զբաղվող մարդիկ, բայց անգամ գեոպոլիտիկայի դեպքում տիկին եւ տեր արևմտյան դեսպաններ, այդ գեոպոլիտիկայի դեպքում անպայման է աչք փակել մարդու իրավունքների ոտնահարումների վրա։ Չէ՞ որ Ուկրաինայի պարագայում դուք այդպես չեք անում։ Այստեղ էս դալիճում Եվրոնեստով նիստ էր, կհիշեք, մի երկու շաբաթ առաջ ընդունվեց դեկլարացիա, որտեղ Ուկրաինայի իշխանություններին, ասում եմ, Ուկրաինայի, որին ալամ աշխարհը պաշտպանում է, միլիարդներ, լյուբիմչիկնավ եւ այլն արևմուտքի, գրած է, որ կոռուպցիա կա, որ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները ոտնահարվում են։ Այսինքն, եթե Զելենսկին, ձեր լյուբիմչիկը դիտարկելով, ունեք այդ քաղաքական որոշումը եւ խիզախությունը պահելով գեոպոլիտիկան ցույց տալ մարդու իրավունքների հարցը, բա Նիկոլին այս դեպքում խի նույն բանը չեք անում։ Էլի ձեր խաղերը խաղացեք, այդ մեր թուլությունն է, որ դուք կարող եք այդ խաղերը խաղալ դեռ Նիկոլի հետ։ Բայց լավ, մարդու իրավունքների թեմա խի է ձեր համար այտենց, ախր ամոթ է, չէ՞։ Ես նորից եմ, ամենադևալվացված բառը անգլերենում, դիվանագիտական անգլերենում value-ն է։ Այսինքն դևալվացիա, ամենաարժեզրկված բառը արժեքն է։ Եվ սա եվրոպական քաղաքական եւ ամերիկյան քաղաքական ֆիասկոն է, հատկապես եվրոպական։ Եվ ես նորից ձեզ կրկնում եմ, պետք է ամեն առիթով նրանց բզել։ Ռեստորանում մոտենալ, շատ կիրթ, շատ հանգիստ, մոտենալ կաֆեում, մոտենալ իրանց մարզային այցերի ժամանակ, ասել, թե չէ իրանք կշարունակեն մեզ դիտարկել որպես էթնոգրաֆիկ թանգարան։ եկել են, կայֆավատ են ելնում, տես մի հատ պարազ, մարազ, քյաբաբ, մաբաբ, գինի, արենի, կժականա, գնացին։ Ինչ են տեսել։ Լավ, ես ինչի մասին եմ խոսում, ցավը Դուք տանում։ Որպես ստաժավոր կանվարտարիկ էլ, հա, որ հիմա դրսում եք։ Ստաժավորը Մամիկոնն է, ամենաստա, number one-ը Մամիկոնն է։ Դուք որպես մի հատ գնել Փարթիներ չեն տեսել։ Ճիշտ ես ասում, Փայլակ ջան, չէ, մի րոպե, Փայլակը մանրամասնում է իր նախորդ ռեպլիկա։ Փայլակ ջան, իրանք դա տեսել են։ Իրանք դա կարան ուտեն, բարով ուտեն, բարով վայելեն, բարով են եկել մեր երկիր, բայց իրանց մանդատի մեջ մտնում է նաև, ես այսօր ընթերցեցի, ընդամենը մի միջազգային կառույցի մանդատ, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը ունի մարդու քաղաքական բանտարկյալներով զբաղվող հատուկ զեկուցող, ցավը տանը։ Այդ զեկուցողի զեկույցները կարդում ես, ասում են, դաժե Ադրբեջան չկա։ Դաժե Ադրբեջան, հələ մոռանանք մի պահ ռազմագերիներ, Արցախ, պրոստը Ադրբեջան որպես ԵԱՀԿ տարածքում մարդու իրավունքների մաման լացացնող երկիր չկա գրած։ Ակնհայտ է, չէ՞ որ իրանք շարունակելու են այդ, մեզանից էլ ինչ է հասնում։ Մեզանից հասնելու է պնդել, կներես քո վրա ցույց տամ, բռնել, խոսել, անհանգստացնել, պետք է հանել իրանց կոմֆորտ զոնայից, այդքան մի բան։ Եվ դա հնարավոր է։ Այսքան պատգամավորների, ՀԿ-ների ներկայությունը վկայում է, այո, ջան, կներես այն մասին, որ եթե ամեն մեկը այսօրվա բանի առիթով մի հատ այդ մեյլերը ես կարամ հրապարակեմ, Freedom House-ներից մինչև State Department-ների, նամակ գրի հիմնավոր։ Ես դες հավաստիացնում եմ, այդ հարցը տեղից կշարժվի։ Եթե մեր սփյուռքի եղբայրներն ու քույրերը գնան իրանց դեսպանատների մոտ, դեսպանների մոտ ասեն, «Էս ինչ եք անում։ Էս ինչ եք անում։ Դու, ես ձեզ ընտրել եմ, դու իմ հարկերից սնվում ես, տիկին դեսպան կամ պարոն դեսպան։ Իմ երկրում ասած բան է կատարվում, խիձն չես անում»։ Այս բոլոր հարցերը լուծելի են։ Պարոն Աշոտյան, հիմա դուք Դե տեսեք, մենք, ես տես, ճիշտ եք ասում։ Ես էլ ամիսներ առաջ, երբ որ դուրս եկա տնային կալանքի ռեժիմից եւ առաջին անգամ ունեցա շանս խոսելու ձեզ հետ անձամբ, ուղիղ պրես-կոնֆերանսի ձևաչափով ասացի, որ առաջարկում եմ ստեղծել այդ ֆորմատը։ Առաջարկիս այն ժամանակ դրական արձագանքել էր միայն Վարդան Օսկանյանը, ինչի համար ես շնորհակալ եմ։ Հրապարակավ արձագանքել էր։ Այսօր շատ ուրախ եմ, որ նաև պարոն Իշխան Սաղաթելյանը հնչեցրեց որոշակի պլատֆորմի նախագիծ, որի մեջ կա նաև քաղաքական բանտարկյալների ազատության համար պայքարի թեման։ Այո։ Պարոն Աշոտյան, հիմա դուք որպես the second political prisoner in the middle of the world, այդ բարձր պաշտոնը կրող անձ։ Ես second-ը չգիտեմ, second-ը։ Դե second եք, էլի առաջինը Մամիկոն Ասլանյան, երկրորդն դուք եք։ Ինչ եք Այդ կարծում։ Սրոկով, ընդամենը սրոկով։ Ինչ եք կարծում, գուցե հռչակով է։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյան, երբ որ ձեր իշխանության օրոք նստած է, ինքը քաղբանտարկյալ է, որովհետև նրա քեյսը մինչև մի հետ գնացել է, որ Ես այդ հարցերին պատասխանել եմ։ Նայ, ես այդտեղ խնդիր չունեմ ասելու եւ ասում եմ դա հրապարակավ, որ Հայաստանի բոլոր իշխանությունների ժամանակ էլ եղել են մարդիկ, ում քաղաքական, ում քրեական հետապնդումը դիտվել է որպես քաղաքական բանտարկություն։ Նիկոլի եւ մնացածի հետ կապված մի հատ կարևոր բան եք մոռանում։ 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ որ հայտնի իրադարձությունների արդյունքում բանտերը լցվել էին, ով? Number one-ն է գալիս։ Հա, բանտերը լցվել էին կալանավորներով մարտի 1-ի։ Սերժ Սարգսյանի իշխանության գալուց դա սկսեց դատարկել այդ բանտերը, ոչ թե լցնել։ Սերժ Սարգսյանի օրոք այդ բանտերը, որտեղ նստած մարդկանց կարելի էր համարել քաղաքական բանտարկյալ, դատարկվում էին, երկու ամնիստիա եղել։ 2009 թվականին, 2011-ին, ու ամենա Դուք դատարկվելով եք բացատրում, հիմնավորում Փաշինյանին Կարդացեք մարտի 1-ի հետ կապված պարոն Նիկոյանի զեկույցը, կիմանաք։ Դուք դատարկվելու, այսինքն տեղ ազատելու բանով եք տրամաբանությամբ եք հիմնավորում Փաշինյանին ազատել։ Ոչ, համաներումը երկրում համերաշխություն վերականգնելու գործիք էր։ Եվ դա Նիկոլի համար չէր արված։ Դա 1000 հոգից ավել մարդ է օգտվել այդ համաներումից։ Համաներումը ինքը չի բանանում։ Աշոտյան քաղբանտարկյալ էր։ Ոչ, Նիկոլ Փաշինյան քաղաքական բանտարկյալ չէր։ Նիկոլ Փաշինյանը մարդ էր, ով որ կոչ էր անում բռնի գործողությունների։ Եվ եթե նայում եք, կներեք, եւ եթե նայում եք միջազգային փաստաթղթերը, ապա բռնի գործողությունների կոչ անող մարդիկ, որոնք մեղադրվել են նաև ատելություն քարոզելու եւ մնացածի մեջ, քաղաքական բանտարկյալ չեն դիտվում։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի հատուկ զեկուցողը։ Ինչու համաներումով ազատ արձակվեց։ Ինչու ազատ արձակվեց։ Դրա մասին մենք հիմա դրա մասին ենք հավաքել։ Ինչի մասին ենք։ Մի րոպե, լսի, լսի, հիմա մենք լսի, լսի, մի հատ բոլորդ լսեք, խնդրում։ Մինչև 18 ինչ եղել է, Այդ այնքան զրո է, նրա համեմատ թե ինչ է կատարվում այսօր մեր երկրում։ Որտեւ դուք խոսում եք անցյալի մասին, որտեղ կարաք ինձ վերագրելի կամ չվերագրելի ցանկացած մեղքերը լիպուչկով բերեք կպցնեք։ Պատճառահետևանքային կապը, այդ ես կընդունեի քո դիտարկումը, եթե մտածեի, որ դու հիմա պատմագետ ես կամ գիրք ես գրելու դրա մասին։ Ես քաղաքական գործիչ եմ, որը 25, կներես, բա որ հանկարծ ծննդատան էլ ընկներ ուրիշ բան ընկներ, կարող է չլիներ, այդ ինչ եք խոսում։ Կա եթե ապա սխեմաներով ոնց կարելի է խոսալ այսօրվա իրականության մեջ, երբ որ ամբողջը աչքի դեմը կատարվում է, դուք անցյալից եք խոսում։ 18 թվականին մենք իշխանազրկվեցինք, պրծավ, մեր բոլոր առկա եւ բացակա թերություններով, իրական եւ վերագրվելի։ Պրծավ, դե դուք եք նաեւ դրան նպաստում։ Պրծավ, երկիրը քանդվում է նախ եւ հիմա եւ այսօր։ Մենք քաղբանտարկյալներից ենք խոսում, պարոն Աշոտ։ Ավարտեցինք։ Ես զգում եմ, որ իմ հարցը դիսկոմֆորտ է պատճառում։ Բացառվե։ Անգամ ձեր ներկայությունն է ինձ հաճելի, ուր մնաց հարցը։ Պատկերացրեք փոխադարձ, պարոն Աշոտյանին հարցը։ Ասա, երրորդ հարցն եք տալիս, խնդրեմ։ Թույլ տվեք ես հաշվեմ, բայց օքեյ, ասեք։ Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանում եղած քաղբանտարկյալներից առնվազն 5-ի համար։ Սերժ Սարգսյանը մեղք ունի նաև Քենեդու սպանության մեջ։ Սիվիկը բավարարվեց, այդ մի րոպե, տիկին լրագրող, էթիկայի կանոնները պահեք, դիստանցիան։ Ես կորոշեմ ինչ եմ պահում։ Սերժ Սարգսյանը մեղավոր է նաև Քենեդու սպանության մեջ եւ Իոան Պավել II-ի մահափորձի մեջ։ Բավարարվեցիք, հիմա եկեք տեսեք ձեր աչքերը հանեք, էս հանեք, 25 թվականի Հայաստանը նայեք, լավ։ Գնացեք բանտախցերով, տիկին եք, գնացեք Լիդիա Մանթաշյանին այցելեք։ Իրան լուսաբանեք։ Չգիտեմ, պահանջեք, գիտեմ, պահանջեք, որ թույլ տան։ Դուք ոնց եք ձեզ զգում, էլի, կար ես էլ ձեզ բարոյախրատական հարց տամ։ Երիտասարդ տարիքի կին եք դուք, կինա այդ աղջիկը։ Նստած է մի բանի համար, որը բացարձակ հորինված մեղադրանք է։ Դուք ձեզ լավ եք զգում։ Սերժ Սարգսյանի օրոք 5 քաղբանտարկյալների անունները տալով ձեր խիղճը, էս է իմ պատասխանը, չի բավարարում, գնացեք։ Ձեր խիղճը մաքրվում է դրանից, որ դուք այսօր լռում եք, երբ որ այսքան մարդ կա նստած, երբ որ այն նկարները ավելի խոսուն են, քան այն մարդիկ, ում մոտ դուք լրագրող եք աշխատում։ Շնորհակալ եմ, վերջ։ Պարոն Աշոտյան, տեսեք, Վերջին հարց։ չնայած որ խորհրդարանական ընտրություններին դեռ տևական ժամանակ Երկու կա, հարց, դու և բայց դու։ Դու չես քաղաքական տվել ուժերը դա։ որոշակի առումով պատրաստվում են, օրինակ նույն երկրորդ Հասկացա։ նախագահն է հայտարարել, օրինակ այսօր էլ Արման Թաթոյանն ասում է, որ Նիկոլ Փաշինյանին հաղթելու բանաձևը նա է, որ նախկին նախագահները չմասնակցեն որևէ կերպ ընտրություններին։ Տեսեք, ես չգիտեմ քաղաքական իրադարձությունները ինչպես կլինեն մեր երկրում, բայց կարևոր է մի բան, որ հայ ժողովուրդը 26 թվականի առիթով չվերածվի լոկ ընտրազանգվածի եւ քաղաքական ուժերը այդ մարդկանց եւ ժողովրդին չվերաբերեն որպես ընտրազանգվածի, որտեւ ինքը ժողովուրդ է, մենք ժողովուրդ ենք։ Ուրիշ բան, որ ունենք ընտրության իրավունք, պետք է մասնակցենք եւ այլն եւ այլն, ընտրությունների իմպիչմենտի կապ չունի, բայց ժողովուրդը չպետք է վերածվի ընտրազանգվածի, լոկ ընտրազանգվածի։ Պարոն Թաթոյանի հայտարարությունը այսօր լսեցի, իհարկե իմ անձնական կարծիքը պետք է հայտնեմ, ինքը մարդու իրավունքների ուժեղ պաշտպան ա եղել եւ կարծում եմ կարելի էր այսօր գալ այս լսումներին մասնակցելու, շաբլոնային հայտարարություններ անելու փոխարեն։ Պարոն Աշոտյան, եւ մի րոպե, Աշոտյան, եւ Արման Դու տվել ես Թաթոյանը արդեն։ նաև Դուք չեք նշում է, որ տվել եւ դուք չեք տվել, այո։ Որ այսօրվա իշխանությունները աշխատում են նախկին իշխանությունների վրա, հենասյուները նրանք են, եկեղեցին եւ Ես արդեն ասացի, ես կգերադասեի պարոն Թաթոյանի նման մարդու իրավունքների բարձր պաշտպանության բարձր պրոֆեսիոնալիզմով մարդուն, որը դա արել է անգամ այս իշխանության օրոք, տեսնել այս դահլիճում եւ լսել իր մասնագիտական ելույթը, քան այս քանի տարիների ընթացքում տարբեր ուժերի կողմից փորձարկված կլիշեների հավաքածու։ Չէ՞ք կարծում, որ Թաթոյան Այդպես ավարտեցի։ Թաթոյան ավելի բարձր ռեյտինգ ունի, թե Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը, ըստ ձեզ։ Այդ կարծում եմ լավ հարց է, եթե դու հիմա քո Telegram ալիքում դնես հարց։ Դրել եմ, չեմ պատասխանում։ Չեմ պատասխանում։ Շնորհակալություն։